մենք փորձելու ենք ինչ որ կերպ նաև արտախորհրդարանական հատվածում աշխատանքներ տանել, համախմբել արտախորհրդարանական ուժերին, հարթակ ձևավորել արտախորհրդարանական ուժերի եւ թույլ չտալ, որ քաղաքականությունը սպանեն Նիկոլ Փաշինյանը եւ մյուսները։ Իրավիճակի վերլուծություն ուզում ես մի հատ քննարկենք, ինչ իրավիճակ ունենք։ Այդ որ ասում եք, որ մենակ մնանք, վրացական ծագմամբ սովետական մի շատ հայտնի փիլիսոփա կար, Մամարդաշվիլին, որ սովետի փլուզումից հետո, երբ որ Վրաստանում իշխանության եկավ Գամսախուրդիան, մի այսպիսի շատ սուր ձևակերպում ունի, ասում է, եթե իմ ժողովուրդը կողմ է Գամսախուրդիային, փակագծերի մեջ ֆաշիզմին կամ ազգային ամոլությանը, ես դեմ եմ այդ ժողովրդին։ Հիմա մենք տենց ծայրահեղական չենք ձևակերպի, մենք դեմ չենք մեր ժողովրդին, բայց համաձայն չենք քվեարկության հետ, ենք եւ ոչ միայն քվեարկություն իշխանության համար, այլ նաև թե ինչ ընդդիմության համար են քվեարկել։ Ընդհանրապես քվեարկության հետ համաձայն չենք։